Կարճ ասած ինչ ենք անում, ներմուծում ենք այս հակասության տեսությունը, որը տրամաբանության ուրեմն թեմայի շուրջը, այս ամեն ինչը։ Մեր քննարկման առարկան տեսությունը կլինի, որտեղ հիմա մի քանի ինչ-որ օրինակներով ինչ-որ ինտուիցիա կստեղծենք տեսության, թե ինչ է տեսությունը, ու դա բավարար պետք է լինի, ու այս թեմայի շուրջ խոսալու համար։ Մենք ստեղ տեսությունը ուղղակի կասենք, որ ունի ներքին տրամաբանություն, պետք է կսահմանափակվենք։ Այսինքն կսահմանափակվենք իր ներսից խոսելու մասին, այսինքն իր ներքին տրամաբանության մասին էլ չենք խոսի։ Սա ուղղակի զուտ ինտուիցիա ստեղծելու համար, այս թե ինչ է մեր ասած տեսությունը, մենք կարող ենք ասենք, որ ինչ-որ տեսությունների հավաքածու, եթե ասենք դառա գիտություն։ Կամ գիտությունը բաղկացած է ինչ-որ տեսությունների հավաքածուից։ Հիմա օրինակի համար կարող վերցնեմ գիտությունը, ասենք ֆիզիկա բաղկացած է ինչ-որ տեսություններից, ասենք դրա հավաքածու է, կամ չէ՞ մաթեմատիկա ինքը բաղկացած է ինչ-որ տեսություններից, համախումբ։ Ստեղ կարող ասենք նաև իմ ինտուիցիան զարգացնելու համար, որ կարող ինչ-որ տեսություններ են, ենթադրենք այս համախումբն կարող լինի օրինակ ոչ գիտական գիտություն, սենց դրել կարող։ Սա ինչ-որ հստակ սահմանումներ չեն, այս ուղղակի զուտ ինտուիցիա ստեղծելու համար։ Կամ ենթադրենք ես մի տեսությունը առանձին հենց մի հատիկ վերցրած, ինքը հենց գիտություն։ Սա ուղղակի որ պատկերացում կազմենք, տեսության մասին խոսալուց, ինչի մասին ենք ուղղակի խոսում։ Մեր քննարկման առարկան այս տեսությունն է, այս գիտություն ասածները մեզ հետաքրքիր չեն։ Սա ուղղակի որ ինտուիտիվ պատկերացում ունենանք, ինչի մասին ենք խոսելու։ Հիմա մենք ստեղ ոնց որ տանք հիմնական սահմանումը։ Այս հակասության տեսություն ասածը մի հատիկ սահմանում ունի, մեր սահմանումը կրվի սենց։ Հակասությունը տեսության սահմանը պետք։ Սա է մեր հիմնական պնդումը։ Հիմա այս պնդման տակ ինչ ենք ոնց որ հասկանում։ Հասկանում ենք ինչ-որ սկզբունքներ, կամ պայմաններ, կամ պայմանավորություններ, կամ աքսիոմաներ, էական չի, դա։ Ինչ-որ մտքեր, որի վրա կառուցվում է տեսությունը։ Սա հենց կառուցվում է։ Եվ ինչ-որ կետերում ինքը հասնում է հակասության։ Տրամաբանական հակասության, այսինքն ինչ-որ հիմք է վերցրել, կարելի հասնում է տրամաբանական ուրեմն հակասությունների։ Ուրեմն այդ հակասությունները մենք ասում ենք, որ այդ տեսության սահմանն է։ Դե մենք կարող ենք այս մասերին ինչ-որ հատկություններ տանք այս հակասությունների։ Ենթադրենք կարող որը չենք պնդում, որ այս տեսության մեջ ինքը էական չի, ուղղակի որոշակի էլի ինտուիցիաների ոնց ձևավորում։ Ոնց որ ստեղ կարող ասենք, ենթադրենք այս հակասությունը կարող է պարտադիր չի։ Կարող լինի մի հատ այլ տեսության սկիզբ։ Օրինակի համար, հիմա ենթադրենք, մենք եկանք սահմանեցինք թիվը, որ ասենք թվի արմատ է դեպի այն թիվն է, որը բազապատկելով ինքը իր հետ, կստանանք այն թիվը, որի արմատն ենք ուզում հաշվենք։ Հիմա ենթադրենք մինուս 1-ի դեպքում եկանք մենք ստացանք արմատ մինուս 1, ինչ-որ մի դեպք։
Եվ ինքը սահմանման ուղղակի չբավարարեց։ Աստեղից արդեն սկսեց հաջող տեսությունը։ Այս երկու զուտ ինտուիտիվ, ըստ մաթեմատիկի չգիտեմ, պետք չի խիստ նայել, նրանք կարող են ավելի ճիշտ ձևակերպել, այս ներկայությունը նույնն է։ Ոսկե եթե ֆորմալ չձևակերպեցի։ Որ սենց հատկություն էր, հա, կամ օրինակ լինի այլ տեսության սկիզբ։ Կամ օրինակ կարող ինքը լինի լուծում։ Հա, հենց այդ հակասությունը լինի լուծում։ Այն իմաստով, որ օրինակ այդ դեպքում լուծում չկա։ Այդ արդեն ոնց որ տարբեր մեկնաբանություններ են։ Որպես ինտուիցիա ստեղծելով այդ հակասությունը ասածը ինչ է։ Իմաստները զուտ իրան ամբողջացնելու համար, ստեղ է լինում այս ոնց որ հատկոց չեն պնդի ինքը ամբողջացնում է թե չէ իրան, բայց ես կփորձեմ իրան ամբողջացնել ունենալ հետևյալ կերպ։ Ասեն հակասության տեսությունը կվերցնենք որպես տեսություն եւ իրանով կդիտարկենք։ Հա, եթե ինքը տեսությունների մասին, ինքն է որպես տեսություն մտնում է իր մեջ, չէ՞։ Հիմա մասնավորապես դիտարկենք հենց սա, հենց հակասության տեսությունն է։ Ասենք սա հենց հակասության տեսությունն է։ Որոնք ասենք, հա, որպես տեսություն իր սահմանը որոշվում է նրանով, այսինքն ինքը երբ որ հայ որպես տեսություն եկավ հասավ հակասությունների, դա իր սահմանը։ Ասենք այս ձևում ես փորձում եմ իրան ամբողջացնել։ Ասենք այս կետը մեզ սահմանումն է, այս կետից գնացին, կապրեցին ինչ-որ հետևություններ եկանք հասանք հակասությունների, ասում ենք այս հակասությունները այս տեսության սահմանում են։ Ընդհանրում պես կան։ Կարող ես սենց առանցին կողմի, սա որպես տեսություն ստեղծել։ Ընդհանուր ասվածը սա է։ Այսինքն հակասություն ասացնել, ուղղակի կարող ավելի հստակեցնենք, այսինքն կապենք այդ տրամաբանությամբ, հետ մտել ամբողջացնենք, տեսություն ասացենք ու դիտը ներքին տրամաբանություն, հակասություն եք ասենք, որ դա տրամաբանական հակասություն է։ Հիմա եթե մենք գալիս ենք ուսուր տրամաբանության դասին, ես որ պետք է ունենամ մարդուն տրամաբանություն սովորացրու։ Ու ես ապենց եմ սուր, պրակտիկա, ոնց որ ես ամեն ինչի մասին եմ, ոնց որ ես ինտուիցիա ունեմ, ես այս ձևակերպել եմ։ Մեկը լավ ու վատն է չգիտեմ։ Ունեմ որոշակի ինտուիցիա, ես զգում եմ, որ ինչ-որ տենց պետք է լինի։ Եվ փորձել եմ ինքս ձևակերպել, եւ դա սենց է փորձել ինչ-որ ամբողջականություն տալ։ Հիմա ստեղ ասենք դաս, հա, ենթադրենք պետք է դաս էական չէ փոքրի համար, մեծի համար, ինչ-որ մեկի համար։ Չեք է սահմանում համար, ենթադրենք մասնավորապես մենք ասում ենք երեխիքի համար։ Իմ տեսանկյունից դա էական չի։ Ասեն ինքը ունի ինչ-որ մտքեր, սկզբունքներ, ինքը այդ սկզբունքների վրա իր միտքը կազմում է։ Ինքը այդ միտքը կազմում է, երբ որ եկավ հասավ հակասության, ոչ թե գալիս ենք ասում ենք դու այս միտքը լավ չես ասել։ Այդ միտքը եկավ այդքանով ինքը ավարտվեց իր կամը։ Ուստեղից է գալիս, որ ճիշտ ու սխալի հարց չկա։ Վերջինաժամ գալիս ես դրան։ Այսինքն մարդը ինքը ունի ինչ-որ պնդումներ անում, այդ պնդումները անում զարգացում է եկավ հասավ հակասության հետ իր սահմանը։ Ոնց որ ինքը նա տեսություն ստեղծեց, դա տեսությունը ես ավելի լայն եմ վերցնում։ Ես չեմ ասում հենց ես ինչ ֆորմալ բան ես ինչի սահմանած տեսությունն է։ Տեսություն դրա համար ոնց որ տեսություն է ոնց որ հենց նա բազմություն է դառնում, ոնց ուզես կվերցնես, ինչ ուզես դրա մեջ կվերցնես։ Դա ավելի բազար է։ Ոնց որ այդ հիմքի վրա տրամաբանությունը կառուցվում։
ցանկացած մեկ թելա ինչ որ բնումներ արեցա, բնումների վրա կառուցեց իր տեսությունը կամ դու օգնեցի, որ կառուցենք, զարգացնի միտքը, դրա վրա։ Եկավ ասեց հակասության, չեն գալի ժխտում իր մտքերը, ասում ենք, էդի քո սկզբունքները, որ հիմքում դրել է, դրա սահմանը, ոնց որ այդ տեսության սահմանը։ Հիմնական բանը, այս թեզիսը սրա մեջ ոնց որ եկա։ Թեման իրան կվերցնեն, ասեմ ինչ-որ մեկը մի այլ տեսության վրա կրկի ավելի չկա, դա իրենց գործն է։ Իմ որ ստեմյա խնդիր առաջանալու, ես տեսություն ասածը ինչ-որ մի ձև սահմանել, հա, կամ այդ հասկացությունները ես որ վերցնում եմ, արագության դեպքում այդ ոնց որ ասեցինք, հա, ասետիկերը թողում է էլի մեջ, զայնականության։ Հասկանում ֆելոսիֆին, ասենց ասենք, չէ, խոսի ուրիշ թողնես տանք։ Մենք ասեցինք, որ ֆելոսիֆին չէ, հավասար է։ Սա ոնց որ էլի ենթադրենք մենք ինչ-որ այլ տեսություն ենք կառուցում, էլի։ Ենթադրենք ելնելով իր մտքերից։ Իմ տեսության հիմքը սա է, ասում եմ ֆելոսիֆին հավասար է action, որը կարող, ասենք ինչ-որ մի երեխա առաջարկել, կամ ինչ-որ մեկ առաջարկել։ Հավասար է action, ըստեղ duration։ Ճանց մյուս կողմից էլ ես կարծում եմ, սա որպես առաջարկ, սենց ավելի հեշտ կսովորացի։ Հիմա ստեղ է էլի, եթե թեորիստներ դնենք, այմ այս թեորիին ինչն է համապատասխանում, ես action ասացնել, դինում է ինչ-որ մի հատ մեծատար action, ստեղ ես duration-ը, լինում է ինչ-որ մի հատ մեծատար duration, սա ասենք առանձին տեսություն է, որտեղ ինքը արագությունը սահմանում է տենց։ Սա առանձին տեսություն։ Ինքը ասում է, այս action-ը պայմանական լավ ստեղ վերցնի, բայց չեմ ուզում սահմանափակեմ, ենթադրենք ինքը որպես բազմություններ է։ Բայց այն այդ չեմ ուզում իրա սահմանափակեմ։ Հիմա ասում եմ, action-ը, duration-ը ինչ ուզում ես դու սահմանես։ Հիմա դու կիրառում ես այս տեսությունը, ասում ես այդ իմ սահմանած action և duration-ի համար, ասում գործողության և տևողության համար, արագությունը այս տեսությունից ես օգտվում։ Հա, ասում ես, որ տեսնելիս մի կավալիկը հետևություններ արած լինենք, հիմա ինք ուզում է այդ հետևություններով ինքը գնա իր արագությունը ուրեմն տեսնի, հա, ինչ կլինի, որ դեպքում ոնց կլինի, հա, իրան մսրած այդ հասկացությունների համար։ Ինքը ոնց որ սահմանել է։ Հենց ուրեմն ինքը կգնա հակասությունների կհասնի, ես ասում դա կորոշի այս տեսության սահմանը։ Պետքում է։ Կամ իր տեսությունը, այս տեսության կա արագություն, այդ երկուսի համախմբով, ինչ ուր եկա որ հասավ, այդ կլինի հետը սահմանը։ Ստեղ ինքը սահմաններ ես չեմ ասում ինչա։ Սահմանը իրա մեջ մտնում է իրանից դուրս է, այդ անորոշությունը ես այդտեղ թողնում եմ, որտեղ դա իրական չի։ Սահմանը ես թողնում եմ դու բացես։ Ես այդտեղ չեմ ասում։ Ինձ մեջ ես այդ սահմանը։ Ասենք կարող սենց հատկություններ կան, կարող որ արդյունց հատկություններ են տալ, այդքան բան։ Դու կարող ես այլ հատկություններ, որ իրանց հատկություններ են դիտում։ Դա քո խնդիրն է, բայց ինքը դրա մաս չի կազմում։ Ինքը ասում է ուղղակի սահմանը։ Հիմա կարող սահման ասածնես ես մեր մեծատար սահման դրեն։ Լավ պայմանական դրենք limits կամ limit, չգիտեմ։ Հետ է թող ամեն մեկը իր հետին սահմանի, հա, որ եկար հասար այս սահմանի, դու ինչ հատկություններ կտաս ու ինչ կանես այդ սահմանի հետ, կամ այդ հակասության հետ ինչ կանես։ Հիմա այստեղ հակասություն ասածը ինչ տիպի, ասում եք տրամաբանական։ Հիմա կարող եմ առանձին դեպք վերցնենք, որպես պարադոքս դրա շուրջ խոսենք էլի։ Ասում մինչև անգամ այդ էթիկա համանենք իր մաս, թե իր առանձին մաս, թե որպես լուծում, թե որպես չգիտեմ ինչ, հա։ Բայց ինքը սահման է։ Ասում մեզ էսի հենց դրա համար է պետք։ Որ մենք մտքերի խումբը երկու վերցնում ենք, վերջում չենք կարող ասել, եթե ճիշտ է կամ սխալ է։ Այդ ճիշտ ու սխալի պահը ես հանում եմ դրանում, ես այդտեղ այդ ազատությունն եմ ուզում տալ։ Հիմա ինքը ինչքան ֆորմալ է, ինչքան ինտուիտիվ է, հա, իմ համար դա իրական չի։
ամեն դեպքում ես կարծում եմ ինքը փիլիսոփայական մաս է, որ ամեն դեպքում տրամաբանությունը որպես փիլիսոփայական թեմայի շուրջն է։ Նա ինչքան ֆորմալ չի, դա ուսումի խնդիրը չի էլի դառնում, որ ես ինտուիցիան տեսնում եմ, զգում եմ, ուսում դա ձևակերպում էլի։ Ու չգիտեմ, եթե ինքը իր մեջ կիրառում է, ու իր սահմանները սահմանման տալի, ես կարծում եմ ամբողջացնում եմ, միգուցե եւ չի ամբողջացնում, հետո դիմանում խնդիր չի։ Հիմա այս եթե թեորիա ասենք, հիմա այս դա ուսը հաջորդ քայլն է, որ կարող ասենք այս զարգացվի, եթե մյուս ասածս պետք է բացատրվի, որ այստեղ տրամաբանությունն է, դնում ենք մեծապար լոջիկա, Էլի դու ես սահմանում եք ինչ տրամաբանություն։ Որտեղ միլիոն ձևի տրամաբանություն կա։ Հիմա ասենք Արիստոտելն ասում է կա այս տրամաբանություն, չէ՞։ Էսի ուրեմն ճիշտ է, այս դեպքում true false-ով չէ, գործում է տարբեր իրավիճակներ։ Մաթեմատիկական տրամաբանությունը ինքն չէ, ասենք հատումն է, այս դեպքում էսի ճիշտ է, էսի դատան բազմությունն չէ, ինչ որ եւ էլի կամերի լոգիկաները, չէ՞, տեսնեցին։ Ծրագրավորման մեջ։ Բայց ես ասում եմ ցանկացած տիպի լոգիկա, կարողս ասեմ վերցնես ըստ որպես լոգիկա։ Չէ, եթե կա մաթեմատիկական լոգիկա, ասես լոգիկա, ամեն ձևի լոգիկա է։ Ինձ հետաքրքիր չի, որ ես էլի սահմանում կոնկրետ լոգիկա։ Ես վերցնում եմ ավելի ուսում այսպես մեծատար լոգիկա։ Ասեմ ինքը այդ լոգիկան է, էլի։ Ստե ինչ թեորիա է։ Թեորիան ասում եմ, որ այդ կառուցված է այս լոգիկայի հիման վրա։ Ասում եմ, այս տեսության սահմանը որն է, որտեղ ինքը կհասնի հակասության։ Ասում ես ինչի, ասում եմ, այս տեսությունն է կիրառում։ Ասում ես ամբողջական նա այդ տեսությունը, ասում եմ, այնքանով ամբողջական, որտեղ իր սահմանն է որոշումներ անում, որտեղ ինքը գալիս է ասում հակասություն։ Ասում ես սահմանը ինչ է, ասում եմ, այնա որ հակասությունը եկել հասել ես, չէ։ Ասում ես հիմա ինչ անեն դրա հետ որոշի ինչ անես։ Ես չեմ ասում ինչ անես դրա, ես ասում եմ ուղղակի սահման։ Մեջն ամտում, մեջ չի մտում դու որոշի։ Դա քո տեսության խնդիրն է։ Հիմա ես սրա մեջ չեմ ուզում ավելորդ բաներ մտցնել։ Նույնը սրա մեջ չեմ ուզում ավելորդ բաներ մտցնել։ Իսկ պետք չի ես նստեմ սահմանեմ, ասենք գործողությունը ինչ է։ Ինչ ուզում ես վերցրա սահմանը որպես գործողություն։ Ինչ ուզում ես վերցրա, ես կասեմ, տևողությունը այս գործողության, չէ՞։ Ստեղծություն տևողությունը լինում է այդ գործողության տևողությունը, ինքը տենց է սահմանը։ Ասում այն տևողությունն է, որտեղ կատարվել է էսի։ Սահմանի էսի, ոնց ուզում ես քո գործն է։ Հիմա եթե ուզում ես քո գործողության եւ ինչ տևողության դուրս հարաբերություն սահմանես, ասենք հնարավոր տեսություն է տալի դերսում սահմանի։ Որտեղ հիմա ասենք հակասային եմ ինտեր պատեմ, ասում եմ տեսությունը ինչ է։ Չգիտեմ ինչ։ Ինձ հետաքրքիր չի ես մտնեմ իր մեջ տեսնեմ ինչ է։ Ինձ այնքանով է հետաքրքիր ինքը իր ներսը, որ կա ներքին տրամաբանություն։ Ինչ տիպի տրամաբանություն ինձ հետաքրքիր չի։ Ցանկացած տիպի տրամաբանություն։ Ինքը նույն տրամաբանությամբ բերեց քեզ հակասությանը, այսինքն նույն տրամաբանության հիմնվելու եկար, այդ տրամաբանության հակասությունների հասավ, դա ինքը սահմանն է։ Հիմա ասում եմ, էսի կիրառելով եկա հասա ես հակասության, ասեմ դե եթե սա սահման։ Երբ հարցին եմ պատասխանում, ես բաց չեմ